Ի տարբերություն Արթիկի, Վանաձորում հարյուրամյակն առանց ռեժիմի շարժման հանրահավաքը կայացավ։ Հիմնադիր խորհրդարանի քարտուղարության անդամ Եղիան Ներսիսյանը ազատության հետ զրույցում քաղաքական հալածանք որակեց նախորդ օրվա իրադարձությունները, նշելով, որ այսպիսով ռեժիմը փորձում է կանխել հանրահավաքները և վերջ տալ շարժմանը։ Ռեժիմը իր ձևերը փորձեց, այսինքն մեքենա հարկիզել, հալածել, ծեծել և այլն, դասա որ մենք չենք նահանջում, ապա դիմեցին իրանց ստանդարտ քաղաքական, այսպես կոչված չակերտյալ օրինական քայլին, որն էլ իրանց մտածելակերպով կազմակերպիչների մի քանիսին, եթե հավաքենք, նստացնենք, ապա շարժումը չի լինի, իրենք կարծում են, որ այսօր հույս ունեին, որ մենք Վանաձորում չենք հայտնվի։ Ներսիսյանն ասում է, որ իրենք ունեն հստակ ճանապարհային քարտեզ և գիտեն, ինչպես պետք է գործել նման իրավիճակներում։ Նշեն, որ 3 խուզարկություն է իրականացվել նաև հիմնադիր խորհրդարանի Լոռու մարզային գրասենյակում, գրասենյակի համակարգող Հովհաննես Ղազարյանի բնակարանում։ Արգրավել են տեղեկատվական նյութեր, համակարգիչներ, հեռախոսներ, նաև անձնական իրեր։ Ղազարյանի սկզբում բերման են ենթարկել կասկածյալի կարգավիճակով, այնուհետև փոխել են ՎԿ-ի կարգավիճակով։ Մեզ հետ զրույցում Ղազարյանը անհիմն որակեց իրեն բերման ենթարկելը, ասաց, որ այդ ամենը պարզապես վախի մթնոլորտ ստեղծելու համար էր արվում։ Երևի թե վախեցնելու, հա, ընդհանուր վախի մթնոլորտ ստեղծելու եւ այլի այսպիսի նպատակ ուներ։ Չգիտեմ, ամեն դեպքում ես անհիմն համարում իմ բերման ենթարկելը ու ես ներկայացված, հա, քրեական գործը, որը հալուցված է, որի շրջանակներում ես ներգրավել եմ որպես ՎԿ-ա, ես այդ քրեական գործով մեղադրանքի հետ, որպես այդպիսի կասկածի հետ, հա, որևէ առնչություն իհարկե չունեմ։ Հարյուրամյակն առանց ռեժիմի շարժման հանրահավաքին ներկա են նաև ժառանգության և հայազգային կոնգրեսի տարածքային կառույցի ղեկավարները։ Ժառանգության գրասենյակի ղեկավար Գառնիկ Սահակյանը ազատության հետ զրույցում ասաց, որ եկել է իր զորակցությունը հայտնելու շարժման մասնակիցներին։ Նախորդ օրվա դեպքերի մասին Սահակյանն ասաց. Քրեական օլիգարխիկ համակարգ հենց սպառնալիքա տեսնում իշխանությունը կորցնելու հարցում, հենց վտանգատեսնում արդեն ողջ պետական ուժային կառույցները, պետք է լինի նաև բանակը, անմիջապես կկանգնեն գողացված միլիարդները, կոչված ազգային հարստությունը, պաշտպան